Բարև ձեզ հարգելի հեռուստադիտողներ, Civic-ի միտաղավարում այսօր հյուրընկալել ենք ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության падգամավոր Լիլիթ Ստեփանյանին։ Տիկին Ստեփանյան, բարև ձեզ, շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Այսօր պատիվ ունեմ խմբակցությունը ազգային ժողովում հրավիրել է խորհրդարանական լսումներ, ազգային ճգնաժամի եւ կառավարման ձախողման մասին է լինելու ազգային ժողովի հայտարարության նախագիծը։ Իրենք հայտարարության մեջ նշել են, որ Նիկոլ Փաշինյանն անդառնալիորեն կորցրել է կառավարելու լեգիտիմությունը, ուստի հայտարարում են, որ այս պահին ազգային արտակարգ իրավիճակի միակ սահմանադրական լուծումը ազգային ժողովի կողմից վարչապետին անվստահություն հայտնելու գործընթացն է, որը ենթադրում է падգամավորների կոնսոլիդացիա եւ ազգային միասնության անցումային կառավարության ձևավորում։ Խնդրեմ ձեր մեկնաբանությունը։ Շնորհակալ եմ։ Ասեմ, որ այս խոսակցությունը շուրջ 2 տարի այսպես դեգերում է մեր քաղաքական ընդդիմախոսների մոտ։ Միանգամից ասեմ, որ ԱԺ կանոնակարգ օրենքը, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը թույլ է տալիս, որպեսզի իմպիչմենտի գործընթաց սկսի որևէ քաղաքական ուժ, ասեմ, որ սա նրանց իրավունքն է եւ այս տեսանկյունից որևէ խնդիր չկա։ Խնդիրը այստեղ մի քիչ ավելի այլ տեղ է, թե ովքեր են անում այդ գործընթացը, ովքեր են իրականում կանգնած այս գործընթացի ակունքներում, ինչ նպատակով են անում եւ ինչ օրակարգ ունեն։ Հիշեցնեմ, որ որքան էլ պատիվ ունեմ ֆրակցիայի անվան տակ փորձում են թաքնվել մեր գործընկերները, խոսքը իրականում հանրապետական կուսակցության մասին է, Սերժ Սարգսյանի եւ Միշիկի հայտնի քաղաքական ուժի մասին է։ Այստեղ իհարկե ուրիշ հարց է, թե ինչու է մինչև մի պատիվ ունեմը մնացել, որովհետեւ ինչպես տեսնում ենք այս նկարում 4 արական սեռի ներկայացուցիչներ կան, որից ընդամենը մեկն է ծառայել Հայաստանի Հանրապետության բանակում, պատիվ ունեմը սովորաբար օգտագործում են զինվորական, սպայական անձնակազմի կողմից։ Այս դեպքում թե իրենք ինչու են մինչև հիմա այդ պատվիզոհը դարձել, անկեղծ ասած ես չգիտեմ։ Երկրորդ հետաքրքիր հարցը այն է, որ սա թերևս հանրապետական կուսակցության հուսահատ ճիգերն են, դեռևս մնալ հանրության ուշադրության կենտրոնում, ինչու, որովհետև պատիվ ունեմ խմբակցությունը, ի տարբերություն Հայաստան խմբակցության, որթեգրել է ավելի պասիվ վարքագիծը պարլամենտում, ազգային ժողովում, եթե ուշադիր լինեք, ապա նրանց որոշակի падգամավորների կարող եք միայն տեսնել քաղաքական հայտարարությունների ժամին այդ 2-3 րոպեի ընթացքում 6-7 բարդ ստորատեսական նախադասություն ասելիս, այսինքն նրանց քաղաքական գործունեությունը սկսվում եւ ավարտվում է քաղաքական հայտարարությունների ժամին, այդ 6-7 նախադասությունների շրջանակներում, որը կարող է տևել մաքսիմում 3 րոպե։ Նրանք չեն մասնակցում հիմնականում քննարկումներին աշխատանքային, նրանք ամենակարևոր գործիքից, որ իրականում ավելի շատ ընդդիմության համար է, կառավարության այդ հարց ու պատասխանին չեն մասնակցում եւ այս դերը մնացել է միայն Հայաստան դաշինքին։ Ինչ վերաբերում է հանրային լսումներին, ապա վերջի 4-5 տարվա ընթացքում բազմիցս թե պատիվ ունեմը, թե Հայաստան խմբակցությունը հանրային լսումներ են իրականացրել, այս անպագորբոր, այդպես ապոկալիպտիկ վերնագրերի, խորագրերի ներքո գալիս են հիմնականում նույն մարդիկ, նույն տեքստերով, վստահ եմ նրանք այդ տեքստերը նույնիսկ չեն գցում եւ վստահ եմ, որ թերևս խմբակցությունը որևէ մեկն է այդ տեքստերը գրում եւ կներեք իմ սուբյեկտիվ կարծիքը հայտնեմ այս բովանդակության մասին։ Արդեն նշեցի, որ որևէ նոր բան մենք չենք լսի եւ երկրորդ տպավորություն է, որ դու գտնվում ես մի որևէ վայրում, որտեղ գարշահոտություն է փչում ուղղակի, էլի, անկեղծ եմ ասում, լսել այդ տեքստերը, թե ինչպես են վիրավորում քո երկրի լեգիտիմ վարչապետին, ընտրված վարչապետին, ինչպես են վիրավորում քո երկրի հեղինակությանն ու պատվին, դա կարող է անել միայն հանրապետական կուսակցությունը, իդեմս այս падգամավորների։ Կարող ենք ասել, որ սա նրանց այս վերջին ճիգերն է, քանի որ մոտենում են խորհրդարանական ընտրությունները, այս արևիտակ իրենց տեղն են ապահովում հերթական անհուս փորձերով։ Միանշանակ, ինձ թվում է նրանք վերանայել են որոշ վարքագծային կանոններ, որոշ այս пассив դիրքորոշումը թերևս ես կարծում եմ նրանք հասկացել են, որ այս пассив դիրքորոշումը նրանց որևէ քաղաքական դիվիդենդ չեն բերում եւ նրանք անհուսալիորեն հետ են մնում, հա, այսպես հանրային ուշադրության կենտրոնից եւ քաղաքական ասպարեզը զիջում են ըստ իրենց չգիտեմ ում, որտեվ մեր բոլոր քաղաքական ընդդիմադիրները կարծում են, որ այ Հայաստանի փրկությունը կախված է մեկ քաղաքական ուժից եւ այդ մեկ քաղաքական ուժը իրենք են, բայց կարծում եմ, եթե իրենք մոռացել են, մենք չենք մոռացել, որ վերջի 20-30 տարում ի վերջո իշխանության ղեկը նրանց ձեռքերում էր եւ ինչու որևէ տեղում Հայաստանի Հանրապետության համար, հետագայում նաեւ զարգացման համար, հետագայում նաեւ ոչ զրոյական կետից սկսելու համար որևէ ոլորտում որևէ բան արված չէ։
Եվ այս լսումներին մասնակցելու համար Դավիթ Համբարձումյանը, Մասիսի քաղաքապետը, կոչ է արել բոլորին հավաքվել ազգային ժողովի դիմաց, ասել է, որ ինքն էլ է գնալու, եւ նշել, որ Նիկոլ Փաշինյանի եւ նրա թիմակիցների գործունեության հետևանքով Հայաստանն արդեն բազում կորուստներ է ունեցել, ցանկացած հաջորդ զիջում կարող է ճակատագրական դառնալ մեր երկրի համար։ Ըստ ձեզ Դավիթ Համբարձումյանը կմնա էլի որպես նրանց վարչապետացու, թե այդուհանդերձ կփոխվի։ Ճիշտն ասած, եթե ուշադիր եք եղել Հայաստանի Հանրապետությունում հատկապես քաղաքական անեկդոտներ շատ վաղուց չկա, ի տարբերություն նախկին ժամանակահատվածի, երբ օրինակ բազմաթիվ էին այդ հումորային պատումները կապված թե Ռոբերտ Քոչարյանի եւ թե Սերժ Սարգսյանի հետ եւ նրանց մերձավոր շրջապատի հետ, եւ ինչու չեն պատմվում առհասարակ այլ տիպի անեկդոտներ, որովհետեւ քաղաքական դաշտը լցված է Դավիթ Համբարձումյանի կերպարով եւ նրան այսպես Հայաստանի Հանրապետության վարչապետացու ներկայացնելու որոշումներով, կարծում եմ այստեղ այլ անեկդոտների կարիք չկա։ Սա խոսում է նաև այս քաղաքական ուժի քաղաքական բովանդակության մասին, հանրապետական կուսակցության քաղաքական բովանդակության մասին։ Այստեղ իհարկե բազմաթիվ այլ շերտեր են բացում, թե օրինակ ունենալով օրինակ Արմեն Աշոտյանի նման կարկառուն հանրապետական, ով նաև շատ այսպես լավ դիրքավորվել է որպես քաղբանտարկյալ, ունենալով Շարմազանովի նման ներկայացուցիչ, ով անդադ շեշտում է, որ ինքը ազգությամբ ճիշտ է հայ չէ, բայց շատ տոգորված է Հայաստանի Հանրապետության եւ հայ ժողովրդի ճակատագրերով, նաև այլ կարկառուն ներկայացուցիչներն են, բայց օրինակ ասենք Դավիթ Համբարձումյանին են այսպես բերել առաջի պլան, սա իրենց գործն է, ասեմ, որ շատ-շատերը Հայաստանի Հանրապետությունում ժողովրդավարության կանոններին իշխանության կողմից այսպես աչալրջությամբ հետևելը շատ-շատերը վերաբերում են որպես ամենաթողության։ Ես ուզում եմ ասել, որ Հայաստանի Հանրապետությունում յուրաքանչյուր ոք իրավունք ունի հայտնելու իր կարծիքը, յուրաքանչյուր ոք ունի ազատ խոսքի իրավունք, բայց կարծում եմ, որ ամեն ինչ նաև չափի մեջ է գեղեցիկ, հատկապես երբ նորից եմ նշում, խոսքը վերաբերում է Հայաստանի Հանրապետության ընտրված լեգիտիմ վարչապետին եւ անկեղծ ասած ես էլ հարցեր ունեմ այս վարչապետացուին, օրինակ երբ որ Հայաստանի Հանրապետությունը գնում է արդեն չգիտեմ կործանման ճանապարհին է, հասեք, փրկեք այս գոռում գոչումների արանքում, այդ ոնց է լինում, որ այդ փրկության նոպաները առաջ են գալի, չգիտեմ, գարնանային սրացումների հետ կամ աշնանը, երբ որ հովեր են գնում են եւ առիթ կա այդպես երևի Երևանում քայլելու, տենց ձեռի հետ էլ քաղաքական ակցիա են էլի այդպես դնում անունը, բայց կարծում եմ, որ այս համարները, այս հերթական սերիալները անբովանդակ, սնանկ, քաղաքական առումով որևէ գաղափար չպարունակող ժողովրդի կողմից շատ վաղուց արդեն որակվել են ինչ-ինչ տերմիններով Եվ եթե ուշադիր նայեք, իրենց խմբակով մնացել են մեն-մենակ։ Ինչպես վերջերս իր հարցազրույցներից մեկում նշեց իմ կողմից նշված Արմեն Աշոտյանը, երբ նրան հաղորդավարը հարցուեց, թե ինչու եղավ 2018 թվականի հեղափոխությունը, Արմեն Աշոտյանը, ես կարծում եմ, շատ ազնիվ պատասխան տվեց, ասեց եղավ հեղափոխությունը, որտեղ մենք իսկապես կտրվել էինք ժողովրդից եւ կտրվել էինք իրականությունից։ Եվ կարծում եմ, որ այս պարագայում էլ կա փաստ արձանագրված է, որ նրանք միջև հիմա էլ կտրված են իշխանությունից եւ կտրված են ժողովրդից եւ կտրված են իրականությունից, բայց ուզում եմ ուրիշ բան հասկանալ, երբ որ անընդհատ հրապարակ են նետվում Հայաստանի փրկության մասին կոչերը եւ ասում են, որ չգիտեմ Նիկոլ Փաշինյանը Հայաստանը տանում է կործանում, ինչպես դուք ձեր խոսքում նշեցիք հղում անելով պատիվ ունեմի վարչապետացուին, ապա ոնց է լինում, որ Օրինակ համախմբում տեղի չի ունենում, որովհետև յուրաքանչյուր ոք իր շրջապատում, իր ապրած բնակավայրով պետք է հասկանա, չէ՞, Հայաստանը գնում է դեպի կործանում, դա դետալացված, բացված, ինչ է նշանակում, որ աշխատավարձերը ուշանում են, որ կենսամակարդակը իջել է, որ աշխատատեղեր չկան, որ տնտեսությունը դեպի վատ է գնում, որ արտաքին մակարդակներում մենք ունենում ենք օրինակ ձախողումներ կամ առաջ խաղացում չենք ունենում, որ Հայաստանի Հանրապետության միջազգային վարկանիշը ընկնում է։ Մարդիկ տեսնում են, որ այս կոմպոնենտները, որոնք իրականում պետք է գան եւ ամբողջացնեն երկրի կործանման այս կեղծ թեզը, որևէ մեկը իրականությանը չի համապատասխանում։ Իսկ եթե պատասխաներ, ես ձեզ վստահեցնում եմ, անպայման կոնսոլիդացիա կլիներ, որովհետեւ ի տարբերություն նրանց, մեր ժողովուրդը ավելի հստակ է տեսնում ինչ է տեղի ունենում։ Երկու օր առաջ Փարաքարում մի ողբերգական միջադեպ տեղի ունեցավ, Հրազենի կրակոցից սպանվեց Փարաքար համայնքի ղեկավար Վոլոդիա Գրիգորյանը եւ դեռ ոչ մի բանի մանրամասները հայտնի չեն, ընդդիմությունը լծվեց ձեզ քննադատելուն, ասելով որ դա քաղաքական սպանություն է, մեղավորը իշխանությունն է, քանի որ նա ընդդիմադիր համայնքապետ էր։
Այս դեպքում էլ գիտեք առաջ քաշված բոլոր փաստարկները որևէ քննադատության չեն դիմանում։ Նախ ես առիթից օգտվեմ նաև ցավակցեմ մահացածների ընտանիքներին, բարեկամներին, հարազատներին, ցավով պետք է արձանագրենք, որ միայն Վոլոդիա Գրիգորյանի մասին են խոսում, բայց մենք այդ օրը 3 սոհ ենք ունեցել։ Մեկը Հայաստանի Հանրապետության սահմաններից դուրս, որը նախնական վարկածով կարծես թե ինքնասպանություն է որակվել, եւ եւս 2 հոգի էստեղ։ Ես պարզապես ուզում եմ հասկանալ, թե ոնց կարելի ասել, որ իշխանությունը չի պաշտպանում ժողովրդի քվեով համայնքապետ դարձած ընդդիմադիր գործիչներին։ Չէ՞ որ Հայաստանի Հանրապետության տարբեր մեծ եւ փոքր համայնքներում եղել են ընտրություններ եւ ոչ բոլոր համայնքներում է, որ օրինակ իշխանության է եկել քաղաքացիական պայմանագիր կուսակցության ներկայացուցիչ տարբեր օրինակ Սյունիքի մարզում մենք առհասարակ չունենք քաղաքացիական պայմանագիր կուսակցության ներկայացուցիչ, Գյումրիում մենք մեծ Գյումրիում չունենք, Վանաձորում չունենք, մի խոսքով ինչ է, այսինքն ըստ այդ վարկածի մենք պետք է այսպես հերթով գնանք եւ հաշվեհարդար տեսնենք այդ մարդկանց հետ։ Ուզում եմ հասկանալ բոլոր նրանք, ովքեր որ անձնական եւ մարդկային ողբերգության եւ դժբախտության վրա փորձում են գեներացնել քաղաքական օրակարգեր, իրենք բարոյականության որ օրենքներով եւ որ կանոններով են սնվում եւ դեռևս չկան նախաքննության մարմինների առանձին արդյունքները, առանձին եզրակացությունները, սպանության մոտիվները, հանցագործության մոտիվները պարզ չեն։ Մենք օրինակ դեռևս չգիտենք, թե հանցագործը հենց Վոլոդիա Գրիգորյանին ուզում սպաներ, գուցե մյուս մարդուներ ուզում սպաներ, գուցե 3-ին միաժամանակ էր ուզում սպանել, այսինքն դեռ ոչ մի բան հստակ չի, կա միայն արձանագրված փաստ, որ տեղի է ունեցել հրաձգություն, որի հետևանքով զոհվել են 2 հոգի, մեկն էլ ծանր վիճակում է, իդեպ առիթից օգտվենք նաև շուտափույթ ապակինում մաղթենք, կարծում ենք, ենթադրում են, որ նրա տված ցուցմունքների վրա կարելի է ինչ որ հետևություններ անել կամ լույս սփռել այս հանցագործության վրա, եւ մարդիկ այսպես կան եւ հայտարարեն, որ իշխանություններ են արել։ Գիտեք, ես չեմ զարմանում այս արտահայտություն արողների տեսակից, ինչու, որովհետև եթե մենք հղում անենք հոգեբանությանը, սովորաբար մարդիկ խոսում են նրանից, ինչին իրենք պատրաստ են։ Այսինքն, եթե հիմա ուշադիր նայենք, թե ովքեր են խոսում, որ մենք քաղաքական սպանություն ենք իրականացրել, իշխանության հրամանով կամ հրահանգով է դա եղել, դրա մասին խոսում են Հայաստան Դաշինքի պատգամավորներից 1-2-ը, Աննա Մկրտչյանն է խոսել, Քրիստինե Վարդանյանը շատ ուղիղ ասել է, Նիկոլ Փաշինյանը, Գառնիկ Դանիելյանն է շատ ուղիղ ասել է, որ Նիկոլ Փաշինյանի հրահանգով է սա արել։ Ես կարծում եմ, սա մի կողմ դնենք, որ սա կատարյալ անբարոյականություն է, ներողություն եմ խնդրում այս տերմինը օգտագործելու համար, բայց վերադառնալով այս մարդկանց քաղաքական առաջնորդներին եւ այն քաղաքական ուժին, որի ներկայացուցիչներն իրենք։ Այս մարդիկ իրենց բոլոր հարցերը, ինչպես նաեւ իրենց քաղաքական առաջնորդները քաղաքական դաշտում եղած բոլոր հակասությունները եւ տարաձայնությունները լուծել են չկա մարդ, չկա խնդրեմ նշանաբանով եւ հետեւաբար մտածում եմ թե Ռոբերտ Քոչարյանը օրինակ շաբաթը 1 կամ 2 շաբաթը 1 ամսվա կենտ օրերին մարդ սպաներ ամսվա զույգ օրերին գնար թրաշվելու կամ նույնը նաեւ Սերժ Սարգսյանի ժամանակ հա այդ չգիտեմ դալաններում մարդ ծեծել է այն որ նաեւ շատ տարածված ձեռագիր էր ուրեմն ամենայն հավանականությամբ երևի դե Նիկոլ Փաշինյանն էլ էլի կամ քաղաքացիական պայմանագիրն էլ այդ կանոններին կհետևի, սա ուղղակի իրենց այսպես ասեմ, մարդկությունից կամ հանրությունից գուշավորությամբ թաքցված որակները պարզապես ի ցույց են դնում, պարզապես ի ցույց են։ Եվ նաև մի բանի մասին կուզեմ խոսել, հարգելի Լիլիթ, դուք հավանաբար դուք եւս տեսել եք այն անդուր մերժելի եղկելի կադրերը, երբ որոշ լրագրողներ կամ ճակերտների մեջ լրագրողներ խոսափողը ձեռքներին ներխուժել են մի քանի ժամ առաջ սպանված երիտասարդ մարդու տուն եւ կնոջը, քրոջը, ընտանիքի անդամներին ասում են ինչ եք զգում այս պահին։ Այսինքն մի քանի լայքի, մի քանի դիտումների, չգիտեմ, մի քանի այդ կիսումների արդյունքում մտել են եւ կարծես ծառ ու ծանակի են ենթարկում մարդու դժբախտությունը։ Ժողովուրդ ջան, ելի եմ կրկնում, ամեն ինչ չափի մեջ է գեղեցիկ։ Իսեր Աստծո, թողեք այդ մարդիկ սքան իրենց հարազատի մահը եւ ի վերջո ինչ է նշանակում ներխուժել ինչ որ մեկի տուն կամ հորը հարցնել ինչ եք այս պահին զգում։ Դրան լրագրողական համայնքը պատասխան տվեց։
ես շատ եմ ուզում, որ լրագրողական համայնքը հետևողական լինի ոչ միայն այս, այլ նաև մյուս հարցերի համար, եւ ես կարծում եմ, որ Երևանի Պետական համալսարանի լրագրության ֆակուլտետը մեծ անելիք ունի եւ հստակ էթիկայի նորմեր պետք է լինեն, որ պետք է ես ենթադրում եմ, որ պետք է հետևեն բոլոր լրագրողները։ Խոսենք նաև Նիկոլ Փաշինյան եւ 3 նախագահներ հերրակա բանավեճի մասին, ամենատարբեր պիտակներ, որակումներ, ամենաակտիվը արձագանքում է Լևոն Տեր-Պետրոսյանը, համարում է, որ Ղարաբաղի վերաբերյալ իր թեզերը Փաշինյանը կործանեց Ստեփանակերտում, հայտարարելով Արցախը Հայաստան է եւ վերջ, ու հետո պատերազմ բերեց Ղարաբաղյան իմ քաղաքականությունը ոչ մի կապ չունի իր քաղաքականության հետ։ Խնդրեմ ասեք նաև ինչու են նրանք հրաժարվում մասնակցել Նիկոլ Փաշինյանի հետ բանավեճին։ Գիտեք, ես մասնագիտությամբ քաղաքագետ եմ եւ այստեղ էլ շատ մեծ բանավեճի հարց կա։ Իհարկե, այդպես շատ մանրամասն չտիրապետելով Լեռնային Ղարաբաղի հակամարտության լուծման բանակցային փաստաթղթերին շատ մանրակրկիտ, բայց ուզում եմ ասել, որ Հայաստանը, Արցախը Հայաստան է եւ վերջ խորագիրը կարող ենք դիտարկել լայն եւ նեղ առումներով։ Նեղ առումով ես ասեմ, որ այս խոսքերի հեղինակը Լեոնիդ Ազգալդյանն է, ով մասնակցել է առաջին Արցախյան պատերազմին եւ այս ձևակերպումը առաջինը ասել է արտահայտել է Լեոնիդ Ազգալդյանը, սա մեկ։ Այսինքն վերագրել, որ սա առաջին անգամ ասել է Նիկոլ Փաշինյանը, իրականությանը պարզապես չի համապատասխանում։ Երկրորդը, եթե լայն իմաստով մի քիչ ավելի դիտարկենք, ապա 88 թվականի ամբողջ շարժումը հենց դրա հիման վրա էր։ Իրավական հիմքը հենց դա էր, որ Արցախը Հայաստան է եւ վերջ, եւ կարիք կար Հայաստանի մի մասը, որը ենթադրաբար հանգամանքների բերումով, պատմական վայրի վերումների բերումով անցել էր Ադրբեջանի Հանրապետության սահմանի մեջ, խնդիր կար դա միացնելու Հայաստանի Հանրապետությանը եւ եթե հիշում են բոլորը, ապա շարժումը հենց սկսեց այդ վանկարկումներով միացում։ Այսինքն մեր ամբողջից մի մաս փոխվել էր եւ այդ մի մասը պետք էր հետ միացնել մեր ամբողջին։ Իսկ 88 թվականի շարժման ակունքներում ով էր կանգնած։ Լևոն Տեր-Պետրոսյանը Ղարաբաղ կոմիտեով, այս մասին դասագրքերում գրած է, այս մասին բոլորը գիտեն, եւ Լևոն Տեր-Պետրոսյանը իդեպ շատ խոսակցություններ կան, որ որոշ դեպքերում նույնիսկ իր ոչ համաձայնությամբ են ինչ-որ տարածքներ գրավել եւ այլն, սա իհարկե խոսում է նրա վատ դիրքի մասին որպես նախագահ, որտեղ երբ որ քո ենթակաները կամ ռազմական դրության ժամանակ այն մարդիկ, ովքեր պետք է իրականացնեն այս կամ այն խնդիրը, որ դրված է իրենց արչեւ չեն լսում նախագահին, ասել մի ուրիշ պատմություն է, որին առաջարկում եմ չանդրադառնալ, բայց Լևոն Տեր-Պետրոսյանը բազմիցս հետ է կանգնել իր այս մտքից, որ Արցախը Հայաստան է եւ վերջ, քանի որ նա էր ասում, որ պատմական արդարության վերականգնումը մեզ լավ տեղ չի հասցնի, նրա հայտնի ձևակերպումը, որ դե տղա եք պահեք, ինձ թվում է բոլոր գիտական փաստարկների ուղիղ պատասխանն է եղել եւ ի վերջո Լևոն Տեր-Պետրոսյանը ինչու հեռացավ քաղաքական ասպարեզից, ինչու հրաժարական տվեց Լևոն Տեր-Պետրոսյանը։ Նա միշտ ասում է, որ քաղաքացիական պատերազմից խուսափելու համար գնաց։ Բայց չէ որ նա Հայաստանի Հանրապետության նախագահներ եւ մարդիկ իրեն քվե են տվել, որպեսզի այդ խնդիրը լուծի, ինչու նա լքեց իր պոստը եւ տեղը զիջեց այն մարդկանց, ովքեր եկան ոչ միայն ավերելու այն բոլոր ձեռքբերումները, որ դե մինչև 94 թվականը մենք ամրագրել էինք, եւ սկսեցին հերթով փոշիացնել դրանք։ Ես ուզում եմ ասել, որ մարտի դաշտում 88-ից սկսած մինչև 94 թվականները ֆիդայինները, կամավորները, զինվորները, առհասարակ զինվորականները կատարել են իրենց խնդիրը։ Քաղաքական դաշտում քաղաքական պաշտոնյաները դրան քաղաքական լուծում չեն տվել։ Մենք ունեցել ենք 94 թվականի հրադադարը, որը Հայաստանի Հանրապետությունին բերել է ոչ թե հաղթանակ կամ ամրագրել է այդ հաղթանակը, այլ հիմք է դրել մի process-ի, մի իրավիճակի, որի անունն է ոչ պատերազմ, ոչ խաղաղություն։ Դրանից հետո մենք Լևոն Տեր-Պետրոսյանի կողմից տեսել ենք բազմից սարված, բոլորս հիշում ենք խաղաղություն թե պատերազմ լրջանալու պահը։ Ես եւ դուք հարգելի Լիլիթ կարծում եմ այն տարիքում են գտնվել, որ քաղաքական այսպես թրծում ենք անցել այս հոդվածների միջոցով եւ ասել ենք, որ իսկապես այստեղ կարծես թե խնդիրներ կան։ Լևոն Տեր-Պետրոսյանը ոչ մի ձայն չի հանել տարիների ընթացքում իր հրաժարականից հետո, երբ որ օրինակ Հայաստանի Հանրապետությունում երկրորդ եւ երրորդ նախագահները բառից բուն իմաստով արշավանքներ էին իրականացնում մարդու իրավունքների դեմ,
ժողովրդավարության դեմ, համատարածքների դեմ։ Այո, հենց իր թիմակիցների դեմ համատարած կեղծվում էին ընտրությունները, Հայաստանի Հանրապետությունը բոլոր միջազգային հարթակներում հետ քայլ ուներ, յուրաքանչյուր բանակցային փաստաթուղթ նախորդի հետ համեմատած, որը գալու էր կարգավորելու Լեռնային Ղարաբաղի հիմնախնդիրը շատ ավելի վատն էր, քան դրա նախորդը, ինչու, որովհետև երբ որ դու նստում ես բանակցությունների սեղանին, միայն դու չի, որ բանակցում ես քո դիմացինի հետ, քո հետևում պետք է կանգնած լինի քո երկիրը, քո հետևում կանգնած պետք է լինի քո բանակը, քո հետևում կանգնած պետք է լինի քո տնտեսությունը, իսկ փակ սահմանների ժամանակ, երբ Հայաստանի Հանրապետության սահմանները մինչև հիմա 80%-ով ըստ երևույթին փակ են, դու չէիր կարող ունենալ այդ հսկայական ներուժը, իսկ դրան զուգահեռ Ադրբեջանը ուրիշ քայլերով ժամանակի վրա իդեպ նաև Լևոն Տեր-Պետրոսյանի հարցազրույցները հիշենք, որ ժամանակը մի անտեսեք, ժամանակը շատ կարևոր ստրատեգիական գործիք է։ Եվ այո, ժամանակը ցավոք մեր դեմ աշխատեց եւ այս վերջում 1-2 տեղել ես գնացել եմ, կարծես թե անընդհատ կրկնվում եմ, բայց երբ որ հարցը այդպեսին է, պարզապես չեմ կարող այլ պատասխան տալ եւ բոլորս հիշում ենք 2008 թվականի Լևոն Տեր-Պետրոսյանի բոլոր ելույթները, որ Ռոբերտ Քոչարյանին եւ Սերժ Սարգսյանին անվանում էր ավազակավորչ, անվանում էր մոնղոլ թաթարական բուրգի ստեղծող, անվանում էր մոնղոլ թաթարներ, նրանց գործունեությունը մոտավորապես հավասարեցնում էր մոնղոլ թաթարների կողմից արշավանքներին հայոց երկրում եւ ասում էր քվեաթերթիկով, որ չի կարելի նրանց դեմ կռվել, որ ժողովրդավարությանը բնորոշ գործիքակազմով այս մարդկանց դեմ կռվել հնարավոր չէ եւ վերջո այդ ամենը բերեց եւ հանգեցրեց մարտի 1-ին։ Այսօր Լևոն Տեր-Պետրոսյանը կանգնած է այս երկու նախագահների կողքին եւ ինձ համար օրինակ դժվար է հասկանալ Լևոն Տեր-Պետրոսյանը այն ժամանակ էր ստում, թե հիմա, որտեղ եթե այն ժամանակ էր ստում, դա մի ուրիշ խայտառակություն է, եթե հիմա է ստում, դա մի ուրիշ ողբերգություն է։ Գալով երկրորդ նախագահին, երկրորդ նախագահը մեկ անգամ չէ, մի անգամ ուղիղ եւ մնացած բոլոր դեպքերում հայտարարել է, որ ինքը Հայաստանի Հանրապետությունը տեսնում է որպես միութենական պետության մաս, ըստ իրեն հաշվի առնելով աշխարհում տեղ ունեցող process-ները, Հայաստանի նման պետությունները չեն կարող անկախ ինքնորոշման իրավունքով օժտված պարզապես գոյություն ունենալ եւ իրենք դատապարտված են լինելու ինչ-որ միութենական պետության մաս եւ ինքը այդպես ամբռնազբոս այս մասին ձևակերպել է։ Նույն ձևակերպումները ունեն Ռոբերտ Քոչարյանի հովանավորյալները։ Այս նույն խոսակցությունը մենք լսում ենք այսպես կոչված սրբազանների կողմից, սրբազան շարժման կողմնակիցների կողմից եւ Հայաստան Դաշինքի կողմից փայփայվող եւս մեկ հովանավորյալ Վարդան Ղուկասյանի կողմից, ով վերջում բոլորից հեռու գնաց եւ իրեն բնորոշ ձևով ասաց, որ ով միութենական պետությանը դեմ է, նա սրիկա շամվորքի է, կարծեմ այդպիսի ձևակերպում էր տվել։ Ես հիմա կարծում եմ, որ հրաշալի պահ է, որ մեր ընդդիմադիր դաշտի բոլոր ներկայացուցիչները, ովքեր հովանավորել են ուղակի կամ անուղակի Վարդան Ղուկասյանին, հայտարարել ֆլեշմոբ իրենց պաշտոնական եւ ոչ պաշտոնական էջերում կամ գուցե իրենց հարող լրատվամիջոցներով եւ հերթով օրինակ գան ասեն, որ իրենք չեն կիսում Վարդան Ղուկասյանի այս կարծիքը։ Ես սպասում եմ այս ֆլեշմոբին, իսկ ինչ վերաբերում է երկրորդ նախագահին, ապա երկրորդ նախագահը թերևս ամենաազնիվն է այս մասում եւ իր հարցազրույցներից մեկում նա նշեց, որ Հայաստանի Հանրապետությունում տեղի ունեցող բոլոր process-ներին ինքը նայում է Ռուսաստանի աչքերով։ Իսկ երեք նախագահները միասին, երբ օրինակ ասում են, որ Նիկոլ Փաշինյանը այսպես արեց, այնպես անեց, այսպես պետք է աներ, Արցախը հանձնեց եւ այլն, ես ուզում եմ նշել, որ այս բոլոր ձևակերպումները անելով նրանք ոտնակող են անում Լեռնային Ղարաբաղի մարտերում կռված մեր բոլոր նահատակների շիիմները եւ նրանց վաստակը։ Երկրորդ, Հայաստանի Հանրապետությանը մեղադրում են պատերազմը սկսելու մեջ, որը ուղիղ ցուցմունք է Հայաստանի Հանրապետության դեմ։ Երրորդ, ես կարծում եմ Ալիևը եւ Ալիևի շրջապատը կգնահատի մեր երեք նախագահների այս ձևակերպումները, արտահայտությունները, որովհետեւ ըստ երևույթին նա այլևս կարիք չունենա ծախսելու հսկայական միջոցներ, պահելու լոբիստական կազմակերպություններ, որտեղ դա հրաշալիորեն անում են Հայաստանի Հանրապետությունից։ Լևոն Զորաբյանը հարցազրույց է տվել եւ ասել, որ Լևոն Տեր-Պետրոսյանը առաջիկա խորհրդարանական ընտրություններում լուրջ դերակատարում է ունենալու, ինչպես նաեւ նշել է, որ համաժողովրդական շարժում պիտի ձևավորեն։ Ինչ է կարծում, նրանք Ռոբերտ Քոչարյանի եւ Սերժ Սարգսյանի հետ են ձևավորելու այդ շարժումը։
Լևոն Զուրաբյանը մնացել է դեռևս այդ համաժողովրդական այդ ՀՀՇ-ի ալիքի տակ, ասեմ, որ Հայաստանի Հանրապետության հասարակությունը վաղուց խիստ քաղաքականացված է եւ յուրաքանչյուրը ունի իր քաղաքական շահերը եւ հետաքրքրությունները ինտեգրող իր կողմից ընդունելի քաղաքական ուժը։ Վերջերս մամուլում ես կարդացի տեղեկություն, որ տեղի է ունեցել ՀԱԿ-ի Հանրապետական կուսակցության եւ դեմոկրատական այլընտրանք կուսակցության հանդիպումը, ըստ երևույթին սա արդեն ձևավորվում է, այսպես ասենք, քաղաքական նոր դաշինքի կամ քաղաքական նոր ամուսնության մասին եւ որի արդեն հետագա քայլերը շատ ավելի ֆորմալացված մենք հնարավորինս ավելի հետո կտեսնենք 26-ին ընթառաջ։ Կարծում եմ Լևոն Զուրաբյանը 21 թվականին հայ ժողովուրդը Լևոն Զուրաբյանին եւ իր քաղաքական ուժին շատ կոնկրետ գնահատական է տվել իր քվեով եւ ձեզ վստահեցնում եմ, որ 21 թվականից մինչեւ հիմա ոչ մի բան չի փոխվել։ Եթե նրանք առաջնորդվում են, այս ուժերը առաջնորդվում են կարևորը մասնակցությունն է սկզբունքով, ապա ես ողջունում եմ նրանց վարքագիծը։ Տիկին Ստեփանյան, դուք բազմաթիվ մարդիկ նաեւ մասնակցել են 2008-ից մինչեւ 2018 թվականը տևող համաժողովրդական շարժմանը եւ կարող եք որևէ անգամ մտածել, որ Լևոն Տեր-Պետրոսյանը կարող է Սերժ Սարգսյանի կամ Ռոբերտ Քոչարյանի հետ դաշինք կազմել։ Երբեք։ Ես Լևոն Տեր-Պետրոսյանին որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի եւ որպես նրա ինչ որ ժամանակահատվածում նրա քաղաքական հայացքները կիսող անձ ուզում եմ Լևոն Տեր-Պետրոսյանին եւ մեր մյուս նախագահներին օրինակ հարց տալ, եթե ձեր համար այդքան կարևոր էր պետությունը եւ դուք ձեր բոլոր խոսքերը եւ արտահայտությունները բխեցնում եք միայն պետությունից, պետության շահից առաջ եք քաշում Հայաստանի Հանրապետության այս կամ այն կարևոր դիրքը ոչ միայն տարածաշրջանում, այլ նաեւ երկրում, ապա 91 թվականից սկսած մինչեւ 2026 թվականը ինչու մենք չունենք որևէ պետական ավանդույթ։ Ես չեմ տեսել այսքան ժամանակ, իսկ առիթներ մենք ունեցել ենք, թե տոնելու առիթներ, թե սգալու առիթներ, թե պարզապես վերհիշելու առիթներ, մեր տոնացույցը, մեր օրացույցը ավելի շուտ այդ առումով եւ որպես տոնացույց է բավականին առատ եւ որպես սգալու օրեր այնտեղ զետեղված ունենք, ես ոչ մի անգամ չեմ տեսել մեր 3 նախագահներին իրար կողք կանգնած։ Երբեք չեմ տեսել, այսինքն մենք չունենք պետական ավանդույթներ։ Եվ եթե հիմա այս 3 նախագահները իրենց ոչ ներուժը եւ պոտենցիալը պետք է միավորեն, որպիսի վնաս տան Նիկոլ Փաշինյանին եւ նրա քաղաքական ուժին, որպիսի ի վերջո Նիկոլ Փաշինյանը իրական Հայաստանի գաղափարախոսությունը այդպես էլ իրականություն չդարձնի, որտեղ քաղաքական միջավայրի փոփոխությունը նաեւ ենթադրում է նրանց քաղաքական գործունեության մահ։ Նրանց քաղաքական մահը կարձանագրվի, որտեղ այս քաղաքական ուժերը Լեռնային Ղարաբաղի հիմնախնդիրը միշտ եւ պարբերաբար օգտագործել են ներքաղաքական հարցերի համար եւ իշխանության գալու համար։ Եվ դուք շատ ճիշտ նշեցիք, եկեք մի հատ հետ գնանք 2008-ից մինչեւ 2018 թվականը կամ որ թվին, որ ժողովուրդը համախմբվել է եւ դուրս է եկել փողոց, իշխող կուսակցության կողմից դա լինի Ռոբերտ Քոչարյանի ժամանակ, դա լինի Հանրապետականի ժամանակ, ասում էին թուրքը նայում ուրախանում է, հիշեք, որ մենք խնդիր ունենք, հեսա սահման էսկալացիա կլինի, որ տեսնեն ներքին խժդժություններ ունենք, թշնամին կարող է իրավիճակից օգտվել, որը գուցե ունի օբյեկտիվ հիմքեր, ես դա չթաքցնեմ, բայց այն ինչ այսօր իրականացնում է Նիկոլ Փաշինյանը մեծ առումով դա Լևոն Տեր-Պետրոսյանի քաղաքական որդեգրած ծրագիրն է։ Ապա ինչն է խանգարում Լևոն Տեր-Պետրոսյանին մնալով Հայաստանի Հանրապետության առաջին նախագահի դերում, այսպես ինչպես իրեն ասում են պապիկ, ինչպես պապիկներն են մեզ խորհուրդ տալիս, տանը նկատի ունեմ այս կամ այն հարցում ունենալով այդ վաստակը, այդ հետագիծը, այդ ապրած կյանքը, ինչն է նրան խանգարում, որ Լևոն Տեր-Պետրոսյանը որպես առաջին նախագահ, ինչ որ նաև Նիկոլ Փաշինյանն է 2008-ին եւ ոչ միայն այդտեղ եղել, խորհուրդներ տա Նիկոլ Փաշինյանին, այսպես պապիկաբար եւ ոչ թե հանդես գա այդպես խիստ դայակի դերում, որ այս կամ այն ներողություն դուք ունեցել եք ղեկավարման եւ իշխանավորման ժամանակ իրականություն դարձնեիք այն, ինչ այսօր իրականություն է դարձնում Նիկոլ Փաշինյանը։
Խոսենք նաև Կարապետյանների գործունեության մասին։ Սամվել Կարապետյանի եղբոր որդին Նարեկ Կարապետյանը շրջում է մարզերով, բնակիչներին գայթակղիչ առաջարկություններ է անում, խոսում է գործարաններ կառուցելուց, բնակարաններով ապահովելուց, թեև բնակարանները ապահովվում է արդեն այս կառավարության կողմից։ Ինչ սպասել եւ արդյոք հին բարքերին վերադարձ չի լինի, եթե նրանք կուսակցություն գրանցեն եւ մասնակցեն առաջիկա խորհրդարանական ընտրություններին։ Ինձ թվում է, որ հեծի դեպքերից հետո գուցե նրանց ֆինանսական վիճակը վատթարացել է, որ Եվրոպան այս անգամ նախընտրել են Հայաստանի մարզերով են շրջում, չգիտեմ իրենց ինչ-որ մեկը դա խորհուրդ է տվել, թե իրենք այնուամենայնիվ դա ինքնուրույն որոշում են ընդունել, ինչ-որ հեծանիվներից էր ասում իր հոպար իրեն հեծանիվ են նվիրել, երևի առիթ չի եղել քշելու, հիմա տենց գնում է մարզերում քշում է, բայց ես կարծում եմ, որ Կարապետյանների առաջնորդին կամ ով որ պետք է գլխավորի ցուցակի առաջին համարը հենց իր այսպես խորհրդատուները շատ վատ վիճակի մեջ են դրել, որովհետև այս տղայի ամեն մի ելույթ մի ապաքաղաքական տեքստ է, որը ոչ մի կապ չունի ոչ միայն Հայաստանի հետ, այլ նաև առհասարակ քաղաքական գործընթացների հետ, բայց զարմանալի չի, մարդիկ ասում են, որ մենք եւս մեկ ապաքաղաքական ուժն ենք։ Ես ուզում եմ հասկանամ, ոնց կարելի է մասնակցել քաղաքական process-ներին, խոսել երկրի ճակատագրից, խոսել երկրի ներքին եւ արտաքին մարտահրավերներից եւ ասել, որ իրանք ապաքաղաքական ուժ են։ Մենք արդեն 1, 2, 3 անգամ տեսել ենք այդ ապաքաղաքական ուժերի ձևավորումը եւ վախճանը։ Այդ մարդիկ ոնց ձևավորվում են ինչ որ մի փողոցում, այդ նույն փողոցում էլ իրենց քաղաքական վախճանը ի վերջո կնքում են, էլի այսպես ասած։ Բայց ես չեմ զարմանում, գիտեք, որ հաշվի առնելով թե նրանք որտեղ են մեծացել, որպես անհատականություն նրանց ձևավորումը որ երկրում է տեղի ունեցել, հա, այդ կոմունիստական, այդ սովետական, սոցիալիստական, այսպես ռոպագանդայով, չգիտեմ, որ գործարաններ են ուզում կառուցեն, այդ գործարանները ուզում կառուցեք, գործարանները չսեփականաշնորհեք, որ հիմա նոր գործարաններ կառուցեք, կամ չգիտեմ, շուկայական հարաբերությունների ժամանակ գործարան կառուցելը որն է, ինչ որ բարեգործություններից են խոսում, բոլորովին վերջերս մեր գործընկեր Ռոմանես Պետրոսյանը զուտ փաստեր վերնագրով մի հսկայական հոդված էր գրել, թե ինչ աշխատավարձեր են ստացել այնտեղ գործադիր տնօրենները եւ իդեպ այդպես շատ խրոխտ կեցվածքով երեք Նարեկ Կարապետյանը ասում է, որ ինքը անդորագրեր է ներկայացրել, որ դրանք ուղղել է ինչ-որ բարեգործական ֆոնդի։ Ձեր այս աճ գրպանից հանել եք գումարը, դրել եք ձախ գրպանում։ Բարեգործներն էլ եք դուք այդ ժամանակ, փոխանցողներ եք դուք, եթե բարեգործական ինչ-որ ծրագրեր լինում էր, էդ էլ էր ձեր մոտ լինում, չգիտեմ, ինչ-որ շոուներ եք կազմակերպում, ինչ-որ բնակարաններ եք կառուցում։ Բնակարաններ Հայաստանի Հանրապետությունում շատ վաղուց կառուցվում է։ Ընդ որում մեր վարած քաղաքականության արդյունքում, որպեսզի նաև բեռնաթափվի Երևանը, մենք եկամտահարկի վերադարձի սկզբունքով նոր բնակարանների ստացումը նաև մայրաքաղաքից դուրս ենք անել այստեղ սահմանափակելով, չգիտեմ, եթե նրանք այնքան ժամանակ ունեն, որ ուզում են իրենց ազատ ժամանակը լցնեն Հայաստանի մարզեր գնալով եւ ի վերջո ծանոթանալով մեր երկրի առանձնահատկություններին, մեր երկրի հյուրընկալությանը, մեր երկրի գեղեցիկ մեծ ու փոքր քաղաքներին, ինձ թվում է շատ լավ ժամանակ են ընտրել եւ թող գնան ծանոթանան, բադ բան չկա։ Իդեպ, քանի մոտենում են խորհրդարանական ընտրությունները, ամենատարբեր ուժեր, գործիչներ քաղաքական հայտ են ներկայացնում, ակտիվություն է նկատվում եւ քաղաքական մի այսպես ասած բարեգործել կրկին ակտիվություն է ցուցաբերում Գագիկ Ծառուկյանի մասն է խոսքը, նա եւս ասել է, որ մասնակցելու է խորհրդարանական ընտրություններին։ Այս ընթացքում ինչ քաղաքական, ներքաղաքական դասավորումներ կլինեն ըստ ձեզ։ Գիտեք, ինձ մոտ տպավորություն է, որ որոշ քաղաքական գործիչներ, դե մի քիչ ինձ դժվար է ասել քաղաքական գործիչներ, բայց այնուամենայնիվ այդպես մի 3-4 տարի սպասում են, հետո երբ նոր շոր են գնում, առիթ ունեն, որ բոլորը տեսնեն այդ շորը եւ ասեն շնորհավոր, իրենք ասում են մենք եկին քաղաքական հայտ ենք ներկայացնում, անկեղծ ինձ մոտ այդ տպավորությունն է եւ հաշվի առնելով Հայաստանի Հանրապետության վիճակը եւ այդ անլրջությունը, որը նաև դրսևորվել է ինչ որ ժամանակ իշխանության մաս կազմելով կամ խորհրդարան հայտնվելով այս քաղաքական ուժերի կողմից, նույնը հիմա է 21 թվականին մենք տեսանք, որ Գագիկ Ծառուկյանը առանձնապես քարոզարշավ չարեց։ Եվ մենք բոլորս գիտենք, որ Բարգավաճ Հայաստան կուսակցությունը ինչ-որ մեկի անվան հետ է ասոցացվում, կարծես թե ինչ-որ դուստր ձեռնարկություն լինի Բարգավաճ Հայաստան կուսակցությունը, եւ ես որ մի քիչ շատ եմ քաղաքականության մեջ, թույլ տվեք չհավատալ, որ Գագիկ Ծառուկյանը կարող է ինքնուրույն որոշումներ ընդունել, ակտիվանալ կամ չակտիվանալ, կամ պասիվ մնալ, կամ այսպես միանգամին հախուռն
մտնել քաղաքական դաշտ։ Մենք այս մարդկանց կողմից 4-5 տարի որևէ քաղաքական խոսք չենք լսել, որևէ քաղաքական հայտարարություն չենք լսել։ Մենք օրինակ չգիտենք նրանց շարքերը համալրվել են թե չեն, ի վերջո թիմ չկա, այս Գագիկ Ծառուկյանը մարդկանց մոտ ասոցացվում է մակարոն եւ ձեթ բաժանելով, տուկիթել։ Եվ հա, նաեւ տուկիթել Եվ եթե Գագիկ Ծառուկյանին էլ է թվում, որ ինչպես նախկինում հիմա էլ կգա տուկիտել կբաժանի կամ Ծիրանի եւ Մորու Մուրաբաներ կբաժանի եւ կկարողանա ՔՎ-ի հավակնել, չգիտեմ, դա իր անձնական խնդիրն է, ես կարծում եմ ինքը թիմ կունենա, թիմը կասի ինչ պետք է անի, բայց ուզում եմ ասել, որ այս բոլոր խմբերը եթե անգամ հայտնվեն 26 թվականին այս քաղաքական մրցապայքարի մեջ, գիտեք, մի կողմից լավ է, որ հանրությունը եւս մեկ անգամ բոլորին կտեսնի, կվերհիշի եւ իր համապատասխան ՔՎ-ով կգնահատի կամ չի գնահատի այս քաղաքական գործիչներին կամ գուցե կարիք կա վերջնականապես փակել այս մարդկանց քաղաքական գործունեության էջը եւ ուղարկել այնտեղ, որտեղ որ իրենք ամենա օրինակ չգիտեմ, դե չեմ առույցներին կերտան, սեփական կամ մասնավոր գազանանոց բացեն, գազաններին կերտալուց նկարվեն, սա իրենց մոտ դա է, ես դա ինչ որ կատակով չեմ ասում, ես ասում եմ, որ մարդկանց մոտ ինչ լավ է ստացվում, նրանք դրանով պետք է զբաղվեն, բայց այստեղ եթե քաղաքական տեխնոլոգիաների պրիզմայով նայենք process-ներին, ապա կարող ենք ենթադրել, որ ես անուններով ասեմ, հա, օրինակ Բարգավաճ Հայաստան կուսակցությունը ասոցացվում է Ռոբերտ Քոչարյանի անվան հետ, եւ Ռոբերտ Քոչարյանի կողմից ստեղծված բուտաֆորիկ քաղաքական ուժ է, ըստ երևույթին նրանք կարող են նետել Գագիկ Ծառուկյանին քաղաքական մրցավազքի մեջ, որպեսզի ձայներ գողանա։ Ընդհանրապես դա է, թե չէ որ ասեմ հավակնություններ կունենան եւ այլն, բայց մենք սպասում ենք քաղաքական դաշտի այլ սերնդափոխությանը, քանի որ Հայաստանի Հանրապետությունը նաեւ խորհրդարանական երկիր է։ Ես կարծում եմ, ինչքան շատ քաղաքական ուժեր, առողջ դատողություն ունեցող ռացիոնալ ծրագիր ունեցող Հայաստանի Հանրապետության տեսլականը պատկերացնող քաղաքական բովանդակություն պարունակող քաղաքական ուժեր այդ նվազագույն շեմը հաղթահարեն, այնքան ավելի լավ։ Այսինքն այնքան հասարակությունը ավելի ներկայացված կլինի խորհրդարանում, ինչը շատ ողջունելի է։ Շնորհակալություն։ Ձեզ եմ շնորհակալ։ Հիշեցնեմ, որ մենք զրուցում էինք ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության падգամավոր Լիլիթ Ստեփանյանի հետ։ Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։